Հայաստանի հարաբերության վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ մայիսի 31-ից հունիսի 2-ն աշխատանքային այցով մեկնել է Մոլդովայի հանրապետություն։ Քիշնևում նախատեսված է Հայաստանի հարաբերության վարչապետի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանսլերի, Եվրոպական խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի հնգակողմ հանդիպումը։ Հայաստանի հարաբերության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Աննա Բադալյանը մեկնաբանել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարությունը, թե ցանկության դեպքում Ղազախստանը և հետխորհրդային մյուս հանրապետությունները կարող են միանալ Միութենական պետությանը։ Այդ հարցին անդրադարձ է կատարվել Հայաստանի հարաբերության վարչապետի կողմից 2023 թվականի հունվարին և Հայաստանի օրակարգում նման հարց չկա, ասել է Բադալյանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի կողքին է ավելի բաց հաշվետու բարեկեցիկ և անվտանգ ապագա կերտելու ճանապարհին։ Ժողովրդավարության հայկական ֆորումի ժամանակ ունեցած ելույթում այս մասին ասել է Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինը։ Ուզում եմ գովեստի խոսքեր ըղել հայ ժողովրդին ժողովրդավարությանն իրենց անսասան հանձնարարության համար երջուկս անվտանգային դժվարությունների, սրանով Հայաստանը տարածաշրջանում դառնում է մի պայծառ կետ, ինչը մենք նկատեցինք Freedom House-ի անցումային պետությունների զեկույցում, որը հրապարակվել է անցած շաբաթ ԱՄՆ-ն այս ճանապարհին ձեր կողքին է դեպի ավելի բաց հաշվետու բարեկեցիկ և անվտանգ ապագա, նշել է դեսպանը։ Ինձ թվում է հարցաքննության կարիքը կա, կհարցաքննենք, որովհետև Արսեն Թորոսյանն է զբաղեցրել առողջապահության նախարարի պաշտոնը, լրագրողների հետ զրույցում հայտարել է հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանը։ Պարոն Թորոսյանը պետք է իր վերաբերմունքը ցույց տա այդ իրողությունների վերաբերյալ, ինչպես նաև քննությունն էլ մի շարք հարցեր ունի, նշել է Սասուն Խաչատրյանը։ Գերմանիայի Դաշտային Հանրապետության քրեական գործերի Դաշտային գերատեսչության աշխատակիցները լայնածավալ հատուկ գործողություն են իրականացնում Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման ենթադրյալ կողմնակիցների դեմ։ Ինչպես տեղեկացնում է Bild Պարբերականը, ներկայում խուզարկություններ են անցկացվում Գերմանիայի 12 Դաշտային երկրամասերում։ Բարսելոնայի գլխավոր մարզիչ Չավին խոսել է Լիոնել Մեսսիի կատալոնական թիմ հնարավոր վերադարձի մասին։ Մեր երկրպագունները գրեթե ամեն խաղում սկսեցին վանկարկել Մեսսիի անունը։ Ես սիրում եմ այս զգացողությունը, բայց հավատացեք ինձ, Լիոնելի վերադարձը 99%-ով կախված է նրանից, նշել է Չավին։ Ավելի վաղ հաղորդվում էր, որ Մեսսին դեռ առաջարկ չի ստացել Բարսելոնայից։